Երևանի Plaza Business կենտրոնում 2020 թվականի հունվարի 23-ին կրակոցներ արձակած 33-ամյա Արթուր Թորոսյանին չեն կարողացել բերել դատարան։ Դատական նիստը հետաձգվել է։ 100 թվականին հասած տեղեկությունների համաձայն դատարան չեն կարողացել տեղափոխել մայրաքաղաքում բողոքի ակցիաների հետևանքով ճանապարհը փակ լինելու պատճառով։ Ինչպես հայտնի է, 2020 թվականի հունվարի 23-ին ժամը 14:40-ին ոստիկանությունում ահազանգ էր ստացվել, որ Երևանի Plaza հյուրանոցում զինված անձ կա, որը կրակում է։ Համեջապես դեպքի վայր էին մեկնել ոստիկանության ղեկավար կազմն ու օպերատիվ խմբերը։ Երևանի Plaza Business կենտրոնում կրակոցներ արձակած անձը 33-ամյա Արթուր Թորոսյանը վնասազդեցվել էր եւ տեղափոխվել էր ոստիկանություն։ Միջադեպի արդիվ հարուցվել էր քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 218-րդ հոդվածի պատանդ վերցնել, 2-րդ մասի, 3-րդ մասի եւ 7-րդ մասի կետերով, 235-րդ հոդվածի ապօրինի կերպով զենք, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելը, իրացնելը, պահելը, փոխադրելը կամ կրելը հատկանիշներով։ Ինչպես նաև Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 185-րդ հոդվածի գույքը դիտավորությամբ ոչնչացնելու հատկանիշներով։ Այս գործը դատարանում է եւ այն քնում է դատավոր Դավիթ Բալայանը։ Ի դեպ նշենք, որ 33-ամյա Արթուր Թորոսյանը ճանաչվել է անմեղսունակ։